ենք արտաբույկ գյուղում ենք արտաբույկ նախկին Եղեգիս այս Եղեգիս անունը փոխանցվեց հաջորդ գյուղին որ կոչվում է առաջ կոչվում է Ալայաս չէ հիմա նայա Եղեգիս սա արդեն արտաբույկն է մենք այսպես մտնելու ենք գյուղի կենտրոն գյուղի կենտրոնում ես ենթադրում եմ սպասում են դիմավորելու են Անինա անի հայրիկ մայրիկն էլ եկա Հետո գալիս է հորբատել, հորբատել։ Մենք ապկաբույկով ավելի հայրիկա, հետո բարձանալ Սմբատաբերդ, հետո իջնել եմ։ Ազարբահ, շնորհավոր ձեր տուն։ Հաշվեք, հա, բոլոր բարձունքները փորձում ենք նվաճել եւ պատահական չի, որ ընտրեցինք նաեւ Եղեգիսի կիրճը, ընտրեցինք Արտաբույկ գյուղը, ցախածկարով Սմբատաբերդ, ուզեցանք միասին նվաճել Սմբատաբերդի բարձունքը, իսկ վաղը առավոտ շուտ արդեն Արատեսի, հա, հյուսիս հարավ արևելք արևմուտ 4 բարձունքներ որոշել ենք նվաճել։ Այսինքն 3 օրում մենք ուզում ենք հնարավոր շատ բարձունքներից նայենք մեր աշխարհին, որովհետև երբ որ գետնի վրա ես, առօրյայի մեջ ես, քո հոգսերով դու այդ գեղեցկությունը քո աշխարհի չես տեսնում։ Իս բարձունքից ամեն ինչ ուրիշ է երևում, չէ՞։ Այդ թրջնի, ուրեմն, թևը մեզ պակասում է երևի, հատկապես Վերջի 30 տարում մի տեսակ հոգսեր շատ կուտակեցինք, հա, կորցնում ենք կապը մեր հայրենի հետ, ես ձեզ կոչ եմ անում միանալ մեզ, առաջնորդել մեզ, ցույց տալ, հա, այս սքանչելի կիրճը, ձորը, բարձունքից աշխարհը, որին մենք անվանում ենք Եղեգիս, իսկ ես վստահեցնում եմ, որ այս ճանապարհը արդեն անցնելու ենք միասին, մենք մտել ենք Եղեգիս, մեր կրթական ծրագրերով մտել ենք ձեզ օգտակար լինելու համար, մտել ենք երկարատև, մենք չենք շտապելու եւ փորձելու ենք յուրաքանչյուր գյուղացու բնակչի Եղեգիսի կիրճի օգտակար լինել, ոչինչ չպարտադրելով, բայց առաջարկելով եւ կարծում եմ հետաքրքիր կլինի այդ ժամանակը, այսուհետ որ կանցնենք միասին։ Շնորհակալ եմ նշանավոր գյուղապետին, որովհետև ես սեբաստացիներին եմ դիմում, նշանավոր լեգենդար անձնավորությունը, ում ասում են Սու Արմեն, որովհետև Արցախյան ազատամարտին, հա, Արմենը գյուղապետը, հա, սովորական, չէ, ինչ գործիքով է, ահա, դշկա, սովորական, չէ, ուրեմն ինքը կարողացավ այդ ռմբակոծիչ, հա, Սու են ասում, կորձանիչ, այո, Սու խփել, նշանավոր ծափար է, հա, դատաշնչի։ Պոդքով, որի առաջին տողն եմ ես ասում, հետո բոլորդ միանում եք, աղոտ որպես, այդ խոսքը գիտեք Չարենցինն է, և կոչվում է ես իմ անուշ,
Հայաստանի, ես իմ անուշ Հայաստանի, արևահան վարն եմ սիրում, մեր հիսածի ողբանվար, լացակումած լարն եմ սիրում, արմանման ծաղիքների, ուվարդերի, բույրը վարման, ուն այրյան աղջիքների, հեղաջկում արն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսեք, մտնում կարած հրճիքների, հանդրնական պատվերը սև, ուհնամյակ կաղատների, հազարամյակ կարմ եմ սիրում, ուր են լինեմ չեմ մորանա, ես ողբացան երկերը մեր, չեմ մորանա աղոս դարձած երկաթագին գրքերը մեր, ինչքան են սիրտս խոսեն արյունական վերքերը մեր, էլ ես ողբ արնվար, իմ Հայաստան լարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար, ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես, լուսաբսակ ճակատ չկա, աշխարհանցի Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս Փարքի ճամփա, ես իմ մազիս սարն եմ սիրում,